Մեկնամ տնում արաղ ոնց է փմա թելե չէ։ Խոշ։ Մլակն է բանում է թե փմա ուրեմն։ 15 գորից բան արդեն կարելի ասա։ Քաշած էլի։ Ոչ մի ծմի։ Ուտի 10 լիտր վերա գալի։ Դամնա է փմա արդեն։ Էս խնձորը Eta pereli, are link, mi agațier, poșke kheleci, ena șus e araga. Se amena la vorim, vor italino moi. Amena la, araga le ma catruc fonița, khndvorița, yesin. Tjan gurtchka. Gazovi kasham. Vor gaz chkar petner. Yesin, peta grei, yesin. Mădem acoli, tsxm acoli. Ați mi arten heștațela gurznerus. Da tu pap nane men mekel kokhkis nichov kan men komagen kan. Kanuti ogin u esin shna darbevutuna. Nranq chim tyega. Nranq chim juras shna koftun den vor lisnem yesu ju. Helan spirta lisnem kras duni ketnem. Hitzen u gut fetsun. Hitzen yo ayet ala vet chen. Nranq zibaldi chirer nranq kinch. Vor ku har tarkin dikov. Ara kash ez ushtelin chan. Telz mer kakhn vi. Da foto kash ez. Foto. Ce ai? Asta, chiar e chiar asta. Și nu că fetă pereați, fătă pereați. Hazi venc ți mărăva. E bun nevoie. Bană, le-i rabote. Nu stimați. Am asta pe aici, acolo de lesa. Da, ce e mafie? Nu știu asta. Cred că e canel. Și nu ați zis. Trică. Doamne, parta lui Tamir, parta lui Tamir. Și nu copil, că am mentare. Pire, pire, stana, venga, stana, ce nu mai este? Stana, Eli. Ali bir şey bir şey bir şey bir şey. Ali hoş. Ali bir şey bir şey. Ali. Ali hop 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 hop. Ali hop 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 hop. Ali bir şey bir şey. Hop. Geç. Şu otel yer tane den tane. Ha. Գյուղյանումն եղել է Ղոշխոթան, նախ Ղոշխոթան, հետո Ղոշխոթան։ Մանդրո ուժուր։ Լե, մեզ մի կարին դա, քոտքնի սխիան տանում է տանի չէ։ Ու տղից սկսում է Ղոշխոթան, հետո 1978 թվականից հետո անունը կոչվում է Ոսկևան։ Ու իրոք ոսկե էլի, ոսկի մարդկերով, մարդկանցով, շատ հարուստ, ամեն ինչով։ Իր ամեն հանդիպ հարիքներով, մասուրա, հոնա, Մոշա, Մորիա, ամեն բան այն, որ աշխարհի տակին կորած կա, սաղմեր անտառներում կա։ Լավ ծառեր ունենք, լավ հանտեր ունենք, օխնաջուր ենք ասում, լավ սար աղբյուրա։ Առավոտ ես զարթում, թեկուզ մի բաժակ կոֆե այն բալկոնում խմել, այդ մաքուր օդը, այդ ժողովրդի ճանճերի բզոցը, ժողովրդի զրիցը, որ մինը տրում ես ռավոտը փետյակնեմ, մինը խոտյակնեմ, շատ են, որ մինը տրում ես կոթի կրմուս են, աշնան են չանգ կայսա պագըմ գյուղը, այդ ամեն ինչը ես, ինչ որ կապվածա գյուղի հետ, իմ ներսումա։ Ես թե սվորելու արումով, թե ես իմ աշխատանքի բերումով կգնամ Երևան, այդ ուրիշ բան, բայց ուզում եմ աշխատեմ մնամ Ոսկևան, թե կուզ ինչ-որ մի փոքր բանով հաստատ օգտակար կլինի իմ գեղի։ Առօրյան իմ անտառնա, ասենց ասած, եթե ասենք շաբաթ գիրակի կամ ուրբաթ, ասենք հա դե լավ ուրբաթ, ես չեմ գնա շաբաթ գիրակի, տրանքում կգնամ հանդը իմ փետա, ես իմ հերա, պապա կոգնեմ, էլի, ասենց, ես ինձ ավելի շատ հանդեր եմ տենում, խոտի եմ գնում, փետի եմ գնում, տվարած եմ գնում,
ինձ մարդ արբերություն չկա։ Եթե գյուղում ենք, գյուղում էր պետք է պետք է մենք աշխատենք, որ մենք ապրինք։ Մենք ոչին հապրունը դեմ չտին կարան, որ ասենք 100 դրամ տու մենք ապրինք։ Մենք անասնապահություն ենք բազմացնում, շատ անասնապահության մեզ զբաղվում, ծխախոտագործություն ա, եսի շատ-շատ բաներ կա։ Գյուղում էլ կարա աշխատե ապրի, եթե ուզենա։ Նենց գյուղում ապրելը, աշխատելը հեշտ չի, շատ դժվար ա։ Այն ու հերի զոր կայս են ասում, վայ, ի՞նչ լավ, գյուղում ապրում եք էլի, սենց թինգն եք տալի ապրում, բայց դա դեռ չի, գյուղում այն չարչարանք որ կա, այդ հաստատ քաղաքում չկա։ Հաստատ քաղաքում չկա այդ նույն աշխատանքը, ինչ որ մենք ստիենք անում։ Այ ես ամեն ինչ որ տենում եք, ես քաղաքի հետ փոխել չեմ կյանքը, ոչ մի բանով փոխել չեմ։ Այն ռավոտ որինակ վիրեն կենա որցակը բանանում չէ ձենանում, այ այդ այդ ա, որ մարդուն կանչում ա, այն ամեն գյուղի ծլվոլոցը, ձենները, բարձր խոսացողը, մարդիկ որ հա պետի են գնեմ արյոք, դե ստի մարդիկ գիտեմ ոնց ա, շատ իրար օգնող են, թարախ չեն, խայն չեն։ Հիմա եթե մինը տեն ունի, մինը փետա բարձում, առանց ասելու գնալտի օգտել, իրա բեջի չի կարող ամիջքի խնդիր ունակամ եսի, շատ հրահաս սենց ասաց։ Ես վենցերի խոսակցությունը շատ-շատ եմ սիրեմ, թե իրանք ինչից կզրուցեն, ինչից կխոսին, դա ինձ մար մի ուրիշ հաճույք է էլի, կարող է 10 հոգի սենց վակված լինի, խոսք օրինակ են բուտկի դրանը կամ հիմա ամբուլատորի աղաքին, ես իրանց կողքին նստում եմ, լսում եմ, ասում լա ինձ էլ լա սկզբից պատմեցեք, ես էլ լսեմ, ինձ հետաքրքիր ա, պատմում են որ սենց բաներ այլել, դա ինձ մար են ոնց որ սենց մեր հարավանն ասում են վենձացած փոքրացած ես, բայց երևի իրոք տենց հա, եթե ժեխեն փոքրուց չաշխատե, այդ աշխատասիրությունը չունենա, նա հաստատ վենց վախտը լուդրտի լիլ, հաստատ, ես դրան տեղ չեմ տալի, ես ինքս, ես ու իմ աղբերը փոքր վախտմայց միջև հիմի աշխատում ենք, եթե մենք այն զինվորը, որ են պոստում կանգնած ամենք իրա թիկունքում ենք, այդ արդեն սահման ա, ինհանց մար ամրություն ա, ես ուրիշ ձև չեմ պատկերացնում, որ մենք այն զինվորը, որ դիպոստում պեմ ենք թողնք գնանք, դա մի քիչ սահմանն ա, այն սարի հետևն ա, մոտ 600 մետր, այ հիմի արցախցիներ են եկել գյուղ, մոտ մի 8-9 ընտանիք, ինչով կարում ենք օգնում ենք, թե կրավատ կլի, թե սննդային ինչ որ տենց բաներ կլի, հակտներ կա, որ լուսը վառվում ա, փիչի ծուցում ա, ես դեղինին էլ, որը որ դեղնած ա, այդ կարալյոկ այն ա, հա, ես տպեք հա, տեսնենք, այսա, ոսկեման կայքն ա, որ հիմնադրվել ա հենց գյուղի համար, ես հուշարձանն ա, սենց, ես խաչի մոտից ա նկարած, վերևից, լուսանկարներն ա, ես սայթում նաև ես ունեմ իմ էջը, որ հենց Արորյան ոսկեվանում, ես ուզում եմ իմ գյուղը, սենց ասաց, սաղի աչքերում արևա, որ սենց անով գյուղ կա, որ ասենք, դեռ մարդիկ ապրում են էլի, ու են ամեն ինչը, այն համու հոտը, այն փրանհացը, որ ասենք շաբաթ մին թխմենք, չիմ տենում, որ դեռ գյուղը փրանհացը գոյություն ունի, շատերը կամ պեճկով, կամ խանութի սնառնովի, եթե օրինակ թխմել ենք, չէ, մեր հեվան այդ 4-5 տունը չի մեր դրանն ա թխմ, ուժ ետնուս մի վենցիան ենք կցմ, այդ թթու ա, պան իրա, կծու ա, վերջը, իր ամեն ինչով, ֆեյսբուքում շատ ակտիվ եմ, այդ նորություններով, երևի արդեն տեսած կլի, որ կիսում եմ, շատեր ես, ասենք, որ ակտիվ եմ, չէ, ֆեյսբուքում, շատեր է դրան տեղ չեն տալի, ասում են, դա ինչ ա, որ դենց շատ ակտիվ ես, կիսվում ես, կամ եսիմ, դա մի քիչ սիրուն, չէ, ասում, ձեզ դուր չի գալի, ձեր ընկերները ցանկից հանեց, ես ես կայքով իմ գյուղը ներկայացնել տիմ բոլորին, իմ վեջիչ ես ներկայացնել տիմ, հիմի Ռուսաստան գեղից 30-40 տարի աղակ դուս եկած մարդ կա, նախի չտեն, որ իրա գեղը խոսքի մի հատ ամբուլատորի ա բացելել, խոսքի էզիկ ես տրանում, մի հատ խոսքի տրանդեզ ա ալում, մի անգամ նյութերի գցել, մեր գյուղից մեկը ես որի անճանաչում եմ, մոտ 25-30 տարի առաջ Քրիստոս ա եկել, ասում ա, տղա ջան, ապրես, որ սենց մեր կարոտը գոնե էս կայքով ենք առնում, չենք կարում կան, գոնե էս կայքով ենք առնում, ասում իմ գործը էտա, ես ուզում եմ այն գեղից դուս եկած մարդը, նու թեկուզ հենց խոշխոթացին ոչ, բան ասեցին կամ ոսկեպարծին տեն ու գեղը ինչ ա կատարում, դպրոցում այդքան լավ չեմ սվորը, խոսք օրինակ պատմությունը,
Բայց այն որ գերի պատմությունը այդ գիտեմ այդ հաստատ է, ես դա կարել չեմ մտահանանեմ։ Կարող եմ պատմությունը սովորեմ, ոչ բայց ես սովորել եմ արդեն։ Սա էլ մտահանել հաստատել չի։ Եթե օրը մի օգնի չէ հաստատ 10-20-ը ես եկեղեցում աղոթում են, ոչ թե իրանց ժողորդի համար, իրանց ընտանիքի համար, այլ են սահմանում կանգնած այն տղերանց համար, այն տղերանց համար, որ մենք ստիլատիս այսեղ հանգիստ մեր գլուխ կարմ ենք դնենք բարձին քնին կշրնի, նա իրանց շնորհվեն։